Բարի օր, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ես շատ ուրախ եմ այսօր, որ միասին կգտնվենք այս հաղորդումի մեջը, որուն անունը միակ ճանապարհը։ Մենք այսօր իրարու հետ պիտի սերդենք Հիսուսի խաչելությունը եւ հարությունը։ Գիտեք, կարճ օրեր առաջ մենք դոնեցինք իրարու հետ հարությունը, բայց նախքան հարության խոսելը պետք է մենք միասին սկիզբը խաչելության մասին խոսենք։ Գիտեք, որ խաչելությունը, որ եղավ Հիսուս Քրիստոսին, արդյոք ինչ էր պատճառը, կրնանք մեկ հատ սերդել իրարու հետ եւ նայել Սուրբ Գիրքով, թե ինչ էր պատճառը Հիսուսի խաչելության։ Եվ նայենք հռոմեացիներուն ժամանակ ովքեր կխաչվեին, ովքեր այս բադիժը կգրեին։ Այնպես որ եթե մեկ հատ մենք խորը նայենք եւ նայենք թե ինչ ըրած էր արդյոք Հիսուս, որբեսի ինքը արժանի ըլլար խաչին, ինչ էր պատճառը, արդյոք ինքը մեղք կործած էր եւ ինչու անպայման Հիսուս Քրիստոս պետք է զոհվեր։ Անոր համար գնայինք Հիսուսին համար, որ Գիրքի մեջ կգրվի Հիսուսի մասին, թե ինքը ինչ ըրած էր։ Հիսուսը ասավ իր աշակերտներուն Հովհաննես 14:30-ի մեջը. այս աշխարհին իշխանը գուքա եւ իմ վրա փամը չունի։ Այսինքն Հիսուս իր աշակերտներուն հոսկսե որ այս աշխարհին իշխանը ասել ինքը գուզե իշխանը Սատանան, որովհետև աշխարհը ինգած է Սատանային ցերքերու մեջ։ Երբ որ Ադամ եւ Եվա մեղք կործեցին, աշխարհը ինգավ Սատանային իշխանության տակ։ Հետո ուրիշ տեղը Հիսուս կսե Հովհաննես 15:25-ի մեջը զուր դեղը զիս ադեցին։ Այսինքն ինքը հոս ասել գուզեր հրյաներու մասին։ Իրեն ադեցին, բայց ովևէ մեկ պատճառ չունեին իրեն ադելու։ Երբ որ նայենք այս բաները Հիսուս ասավ իր աշակերտներուն։ Իսկ եկեք նայենք մեկ հատ մենք Եսայա մարգարեի մեջը։ Ինչ կսե Եսայա մարգարեն թիվ 53-ը։ Ես գարկմը դեղերը պիտի գարտամ, ոչ ամենը պիտի գարտամ ցեզի, որովհետև եթե ամենը գարտամ շատ ժամանակ կառնե ժամանակին համար, բայց սիրելիներ ես ցեզի խորհուրդ կուտամ, որ Սուրբ Գիրքը առնելով հիմա միասին գարտանք, իսկ հետո անգե հետո կխնդրեմ, որ սկիզբեն սերդեք դուք թիվ 53-ը Եսայան։ Ես պիտի գարտամ ցեզի գարկմը գլուխները ինչպես որ նշեցի 5-րդ գլուխը օրինագիտ է։ Բայց անիգա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ եւ մեր անօրենություններուն համար ձեծվեցավ։ Մեր խաղաղության բադիժը անոր վրա եղավ եւ անոր վերքերովը մենք բժշկվեցանք։ Ինչ կսե որ հոստեղը, կսե որ մեր մեղքերուն համար վիրավորվեցավ եւ անօրենություններուն համար ձեծվեցավ։ Այսինքն ինքը Հիսուս Քրիստոսը մեղք չուներ։ Դշարնագեմ թիվ 7-ի մեջը անիգա անիրավություն գրեց ու չարչարվեցավ, բայց իր փերանը չփացավ։ Մորթվելու դարվող ոչխարի պես, իր խուզողներուն արչև մունջ կեցող մաքիի պես, այնպես իր փերանը չփացավ։ Հիսուս Քրիստոս ոչխար եղավ, մորթվեցավ խաչին վրա։ Սիրելիներս, ովևէ մեկ հանցանք չուներ Տեր Հիսուս Քրիստոսը, բայց իմ եւ քու մեղքերուդ համարը ինքը գրեց այս պատիժը։ Դշարունակեմ 8-րդեն մեկ մասը պիտի առնեմ։ Անիգա իմ ժողովուրդիս հանցանքին համար զարնվեցավ։ Թիվ 10-ն դերը հաջեցավ, որ ան ճզմվի եւ դակնաբի հանդիպի, երբ իր անձը մեղքի համար ողջագիզ է։ Գիտեք սիրելիներս,
դերը հաջեցավ, այսինքն Հայր Աստվածը հաջեցավ, որ անջզմվի եւ դակնաբի հանդիպի, երբ իր անձը մեղքի համար ողջագիզ է։ Այսինքն ինքը հաջեցավ Տեր Աստված իր միածին որդին դալու, որովհետև ինքը ուզեց, որ քեզի եւ ինձի փրկե։ Շարունակեմ ցեզի 11-ին նորեն մեկ մասը բիդարնեմ։ Իմ արդար ձարաս իր գիտությունով շատերը պիտի արդարացնե, քանզի անոնց անօրենությունները ինք պիտի գրե։ Տեսակ, անոնց անօրենությունները, մեր անօրենությունները ինքը գրեց խաչին վրա։ Գիտեք, Եսայա մարգարեն Հիսուս չծնած 700 տարի առաջ ինքը այս մարգարեությունը գրած է։ 5 դագարանի մեջ ինքը հոգիով տեսավ Հիսուս Քրիստոսը, երբ կխաչվեր, երբ կչարչարվեր, եւ Աստված իրեն հայտնություն տվավ, թե ինչու պիտի կատարվի այս բոլորը, թե մեր անօրենությունները պիտի առնե, թե մեր մեղքերը պիտի գրե, մեր ցավերը իրեն վրա պիտի առնե։ Ինչ սեր է, սիրելիներս, ինչ մեծ հրաշալի սեր է Տերոջ սերը։ Իսկ եթե նայենք, Հիսուս գամավոր խաչվեցավ։ Սիրելիներս, ոչ թե Աստված, Հայր Աստվածը ստիպեց իրեն որդին, իր միածին որդին, որ կա եւ խաչվի։ Չէ, սիրելիներս, այլ Հիսուս ինքը գամավոր ընդունեց այս պատիժը գրելու, որովհետև Հիսուս սիրեց մեզի։ Եվ ինքը հնազանդեցավ հոր Աստծո գամքը կատարելու մինչև մահ։ Եթե ասես որ լավ, ինչու համար ես այդքան մեղավոր մեկը չեմ, ես հանցավոր մեկը չեմ, ես ոճրակորդ չեմ, որ Հիսուս քար ինձի համար խաչվեր։ Եթե մենք այդիկա ասենք, պիտի մեկ հատ սերդենք, թե Հռոմեացիսի մեջը ինչ կսե որ Տեր Աստվածը մեր մասին, մարդկության մասին։ Պիտի գարտամ ցեզի Հռոմեացիս 3, 10-ն մինչև 12։ Երրորդ գլուխը 10-րդ հատորեն մինչև 12-ն։ Ինչպես գրված է, թե արդար մը չգա եւ ոչ մեկը չգա, որ հասկանա, մեկը չգա, որ Աստված փնտրե։ Բոլորը խոդորեցան, մեկտեղ անբիդան եղան։ Աղեգություն ընող մը չգա, մեկ մնալ չգա։ Իսկ եթե տուն ասես, որ ես մեղք չունիմ, տուն մեկ խոսքով Աստուծո գսես սդախոս, մեղադեր, այո մեղադեր, որովհետև երբ աշխարը մտավ մեղքը, աթամով և Եվայով, մենք ինգանք չարին ցերքը եւ բոլորս ալ մասնագից եղանք մեղքին։ Որովհետև Աստված սուրբ է եւ կատարված ովևէ մեկ մեղքը Աստծո հանդեպ է։ Անոր համարալ բադիժը մահ է։ Գրված է Հռոմեացիս 6-րդ գլուխը 23-ի մեջ, քանզի մեղքին վարձքը մահ է, բայց Աստծո ծրի բարգևը հավիտենական կյանք մեր Տերոջը Հիսուս Քրիստոսին ցերկով։ Եղբայրներս, շատ սիրելի եղբայրներս եւ քույրիկներս, բոլորս ալ մեղք կգործենք, ըլա սդախոսությունով, ըլա մանր բաներ առնելով, որը մեզի չեն, ըլա աչքով, ըլա փերանով, ըլա ագանչով, բոլորս մեղք գործեցինք։ Գիտեք, որ բադիժը երբ որ գուքա մարդուն վրա, ինչպես գուքա բադիժը, եկեք հիմա մեկ հատ փորձ մը ընենք, եթե ես կամ հիմա իմ դողուս ապտագեմ, կրնալալ իրավունք ունիմ կամ չունիմ, ես կնեմ այդ բանը, որովհետև ես կուզեմ զավակս կրտել գապտագեմ, ով ինձի գրնա պատճել անոր համար։ Բայց եկեք քիչ մանտին երթանք, ես իմ հարևանիս բզդիկին ապտագեցի։
ինչ կլա անոր բադիժը, իրեն ծնող կգուքա եւ իմ հետս, այո, կհանդիմանե ինձի, եւ ալ իրավունք կունենան, որովհետեւ ես իրավունք չունիմ։ Քիչ ավելի բարձրի ներթանք քաղաքաբեդին, ես կացի եւ քաղաքաբեդին ապտագեցի, իրավունք ունիմ կամ չունիմ, անոր բադիժը ուր պիտի ըլլա, կրնալալ մեկ շաբաթ, երկու շաբաթ հոս Հոլանդայի մեջ ենք, այո, կրնալալ քիչմը ավելի մեծ գլա բադիժը, քան ուրիշ երկիրներու մեջ։ Լավ ավելի բարձրին կացինք, մենք ունենք հոս թագավոր, ես թագավորին ապտագեցի, անոր բադիժը ավելի շատ պիտի ըլլա։ Հաբա եկեք նայենք, որ Սուրբ Աստված, որ Սուրբ է, Ովևէ մեկ մեր գադարած մեղքը իրավունք չունենք մենք գադա անոր համար անոր բադիժը մահ է ինչպես որ ինքը Աթամին սկիզբեն ասավ եթե այս ծարին բդուղեն ուդես դու մահվով պիտի մեռնես ինքը մեռավ վարգանական Աթամը ոչ չի մեռավ մարմնով չմեռավ բայց հոգեբես ինքը բաժնվեցավ Հայր Աստծո անի արդեն մահ էր Աթամին մահեր, եթե գարտանք հայտնության կիրկի մեջ կդեսնենք, որ իրեն համար շատ մեծ բադիժ էր Աստուծո բաժնվելը եւ ինքը միշտ կչանար, որ իդ վերադառնար Աստծո մոտ։ Բայց փառքը մեր Տիրոջը, մեր Աստծոն, որ ինքը նախաբես պատրաստած էր մեր փրկությունը Հիսուս Քրիստոսով։ Եբրայեցիսի մեջը գիտեք ինչ գրված է Եբրայեցիսի մեջը գրված է 9-րդ գլուխը 23-րդ հատորը Արույն չթափված թողություն չլար Այո Արույն չթափված երբ որ գնայինք մենք 5 դագարանի մեջ երբ որ ժողովուրդը մեղ կկործեր միշտ պետք է իրենք ողջագեզներ տային որբեսի իրենց մեղքերը իրենց համար սրբվեր Իսկ երբ Հիսուս Քրիստոսը եկավ, ինքը եղավ մեր ողջագեզը եւ իր այրունը թափեց իմ եւ քու համար սիրելիս, որբեսի ես ու դուն հավիտենական կյանքի արժանի ելանք։ Հիսուս վերցուց այդ բադիժը, որ ես ու դուն արժանի էինք գրելու մեր վրա։ Դերոջը սերը մեծ եւ խորունգ է սիրելիներս։ Շատ մեծ է։ Պիտի գարտամ ցեզի Հռոմեացիս 3-րդ գլուխը 20-րդ հատորը մինչև 26 Վասնզի ամենքը մեղ կործեցին եւ Աստծո փառքեն բացեցան բայց անոր շնորհքով եւ Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով ծրի գարտարանան որը Աստված նախաբես սահմանած էր Քավություն ըլլալու, եթե անոր արյան հավադան, այս եղավ աբացուցանելու համար Աստծո արդարությունը, քանզի Աստված իր երկայնամիտությամբ չնչած էր նախաբես կործված մեղքերը։ Տերը երկայնամիտ է, եւ այս կործը կատարվեցավ, որբեսի Աստծո արդար ըլլալը մենք տեսնենք։ Սիրելիներս հիմա գուզեմ, որ մենք քիչմը երթանք եւ հանգիստ ընելով եւ ալավելին մենք մխրջվելով մտիկ անենք Աստծո փառապանության երգը եւ մեր սրդերը փանանք Աստծո, որբեսի ինքը աշխատի մեր սրդերում մեջ։ Iisus
Բարեկարգ նորեն սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եկեք իդ նորից շարունակենք մեր դասընթացը այսօրվա։ Կուզեմ ցեզի գարտալ մի քանի հադորներ Սուրբ Գիրքեն Աստծո սիրո մասին, թե ինքը ինչու համար արդոնեց, որ իր միածին որդին զոհվի մեզի համար, բոլոր մարդկության համար։ Գրված է Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլխի մեջ 21-րդ հադորը, վասնզի Աստված սանիգա որ մեղ չեր գիտեր, մեզի համար մեղավոր սեբեց, որբեսի մենք անոր միջոցով Աստծո արդարներն լանք։ Կտեսնեք Տերը թե ինչքան սեր է, գսեք որ մեղ չեր գիտեր, բայց իրեն հանցավոր մեղավոր սեբեց, որբեսի ինքը մեր մեղքերը վերցնե իրեն վրա։ Լամեկադալ գարտամ ցեզի Հովաննես 3-րդ գլուխը 16-րդ հադորի մեջ վասնզի Աստված այնպես սիրեց աշխարհը մինչև իր միածին որդին դվավ որբեսի ամեն ով որ անոր հավատա չգործվի հաբա հավիտենական կյանք ունենա Փառք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին որ ես ու տուն հավատալով իրեն մենք պիտի չգործվենք, մենք հավիտենական կյանք պիտի ունենանք։ Հիսուսը ասավ ես եկա ցեզի կյանք եւ ալավելին դալու։ Սիրելիներս, երբ որ դուք ընդունիք Տերը բրգիչ ձեր սրտերու մեջ, ինքը ցեզի կյանք պիտի դա, ոչ թե միան հավիտենական կյանքը, այլ հոս պիտի ըլա ձեր կյանքը ալ ավելին։ Օրհնություններով լեցուն, ուրախություններով լեցուն, որովհետև տուն իր հետը կապրիս։ Գիտեք, որ հայրասածը մեզի շատ սիրեց։ Բայց մենք եթե նայենք մենք մեզի, լավ մենք որու գսիրենք, իբր մարդ մենք որու գսիրենք։ Գսիրենք այն մարդոց, որ իրենք մեր հետը լավ գվարվին, այն մարդիկ, որ մեր հետը լավ են, և մեզի գուրախացնեն, ոչ թե գնեղացնեն, և մեր հետը համերաշխ գաբրին։ Մենք անոնց կսիրենք, իսկ երբ որ նայենք, թե Աստված մեզի երբ սիրեց, այսինքն սպասեց, ըսա որ գեցիր, լավ, քիչ մթունք ու մեղքերդ բաքսեցուր, հետո ես քեզի կփրկեմ։ Արդյոք Տերը այդպես ըսավ։ Արդյոք Տերը կաշխատի, կմտածի ինչպես որ մենք կմտածենք կոր։ Ոչ սիրելիներս։ Հռոմեացիների մեջ գրված է 5-րդ գլուխը 8-րդ հադորը, սակայն Աստված իր սերը որ մեր վրա ուներ հայտնեց, երբ դեռ մեղավոր էինք։ Այո սիրելիներս, դակավի մենք մեղքի մեջ կորսված էինք, երբ որ այր Աստվածը մեզի սիրեց։ Ժամանակին, ասկե գարջ ժամանակներ առաջ մեկացեզի գարջ բամը բատմեմ, Տերը ինձի ցուցած էր, որ մեկ հատ փոս մգար։ Փոսը քետնի մեջը կլոր էր, ճիշտ մարդու չափով էր այդ փոսը։ Հազիվ մարդը գրնար փավեր անոր մեջը։ Եվ մեկը գեցած էր անոր գլուխը։ Ամեն քիչ ցերկը երգնցնելով մեկը կհանե փոսեն, թաթխված ցեխերով կհանե մեկ կողմ գտնե իրեն։ Ինքը բոլորովի մերգ էր, միայն թե իրեն ամոթը կոծեր։ Կարներ մեկ կողմ գտներ, քիչ հետո մեկ հատ եւս կներ, վերջի երրորդը։ Եվ այնպես ես տեսա։ Երբ որ ես արտնցա, արդեն հասկացա Տերոջ ըսած խոսքը, ես այսպեսով ցեզի գազատեմ, գփրկեմ, ես ցեզի փոսեն գահանեմ, բայց ես կզարմանայի, որ ինչպես թե խորունկ փոս է, եւ ցեխերու մեջ է, բայց մարդիկ ողջ կելեն գոր։ Այո, մենք այս ցևիդանք մխրջված ենք մեղքերու մեջ, այս կյանքի աշխարհի կյանքով մենք ապրելով, միամ մենք սպառված ենք, ինչ պիտի ուտենք, ինչ պիտի խմենք, ինչ պիտի հագվենք, ինչ պիտի ըլլավաղը մեր զավակը։ Երբ որ հետո մահվան ժամանակ կուքա գմերնինք, առանց ոյվե մեկ նպատակի մեր կյանքին։ Սիրելիներս նպատակնից պիտի ըլլա մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ապրինք ամենաառաջ իրեն համար, ինչպես որ ինքը եկավ ինձի եւ քեզի համար ապրեցավ եւ մերավ, ինքը իր կահը ցկելով վարիչավ եւ ինձի քեզի համար ապրեցավ։
Փառք մեր Տիրոջը, որ եկավ։ Շնորհակալ եմ Տեր Հիսուս, որ եկար եւ մեզի փրկեցիր։ Ուրիշ ասկերը գիտեք ինչ կնեն մեր վրա գխնդան գադեն գսեն որ եթե դուք կսեք ինքը Աստված է կամ դուք կսեք որ Աստծո որդին է ինչպես դուք իրեն արժանի գտնեք խաչին ինչու խաչին վրա գսեք որ խաչվեցավ իրենք չեն ընդունիր Հիսուսի խաչելությունը բայց գրված է առաջին թուղթ Կորինթացիի մեջ Առաջին գլուխը 18-րդ հատորի մեջ քանզի խաչին քարոզությունը գործսվարծներուն համար հիմարություն է Բայց մեզի պրգվածներուս Աստծո զորություն է։ Այո, մեզի համար խաչը զորություն է։ Շնորհակալ եմ, որ իմ դերս խաչին վրա բարձրացավ։ Եթե դերը չի բարձրանար խաչին վրա, ոչ ինձի, ոչ քեզի փրկություն պիտի ըլլար։ Սիրելիներ, գիտեք, Հիսուս խաչվեցավ, այո, մեռավ, այո, թաղվեցավ։ Բայց մահը հաղթելով ինքը հարություն արավ, մահը բարդվեցավ, մահը մահով հաղթեց մեր Տերը, որբեսի իր հարությունով քեզի և ինձի կյանք տա, փառք մեր Տիրոջը, որ ինքը մահը մահով հաղթեց, գիտեք ինչս է մահը մահով հաղթելը, որով հետե մեղքին պատիժը մահն էր, անոր համար անմեղ ոչխարը, անմեղ քարնուգը մեռավ եւ հարություն առնելով մենք ալ իրեն հետ հարություն արինք, բայց եթե իրեն հավատանք։ Եթե Հիսուս մերելներեն հարություն չառներ, հիմակվա մեր այս քարոզածը բարապ պիտի ըլլար։ Մենք հիմա այս մեր խոսակցությունը բոլորը իմաստ չուներ, մենք հույս չունեինք ապրելու։ Մենք չենք ապրիր սիրելիներ, որբեսի մեռնինք, մենք կապրինք, որբեսի մենք ապրինք ալավելին, հավիտենականությունը ապրելու համար, մենք պիտի չմեռնինք, մեր այս մարմինն է, որ մենք մեր հոգիները հակած է, այդ է որ պիտի մեռնի, արժեք չունի մեր մարմինը սիրելիներս, մեր հոգին է կարևոր, որը Աստված իր շունչը փչեց մեր մեջ։ Իսկ Հիսուսի հարությունը կպաստե իրեն աստվածությունը, մեր Տեր Հիսուս Քրիստոս Աստված է, մենք կհավատանք Հայր Որդի, Հիսուս Քրիստոսը, Որդին, Աստվածը և Սուրբ Հոգին աստվածությունը, մենք անոր կհավատանք, փառքը բադիվ է, Հայր Որդի և Սուրբ Հոգիի անունին, շատեր դագավին գիտեք ինչ կնեն, Հիսուսի մանուկ ծքած են, Գույս մայրամի ցերքերու մեջ ծքած են իրեն և այսպես իրեն գտիդեն, թշպախտապար, մեր Հիսուս մեծավ, խաչի ելավ, իսկ շատեր սիրելիներս խաչի վրա գտեսնեն Հիսուսը մեղք է գսեն, բայց այդ գործը կատարվեցավ 2000 տարի առաջ սիրելիներ, հիմա չէ, Հիսուս ողջ է, հիմա իմ հետս հոս ներկա է և ծեր հետը ծեր դուներու մեջ ներկա է, Եթե իրեն գանչեք, եթե իրեն հրավիրեք ծեր դուներու մեջ, եթե հրավիրեք ծեր սրդերու մեջ, ինքը ողջ է, իչեցնենք մեր դերը խաչին վրա են սիրելիներս, ես ձեզի պիտի գարտամ հիմա Հռոմեացիս 10, թե ինչպես մենք կրնանք Տերը մեր սրդերու մեջ ընդունել, 9-րդ գլուխը, առավել 11-րդը և 12-րդը պիտի գարտամ, Վասնզի եթե քու պերնովդ Հիսուսը դեր խոստվանիս ու սրդիտ մեջ հավատաս թե Աստված զանիկա մերելներեն հարուցանեց, բիդի պրգվիս, Քանզի քիրքը գսե ամեն ով որ անոր հավատա բիդի չամչնա, ով որ Տերոջը անունը գգանչե բիդի պրգվի, Ամեն, մենք մեր Տերոջը անունը գանչելով մենք կրնանք պրգվիլ, ու մենք հավատալով ու խոստվանելով, թե ինքն է Տերը, թե ինքն է Աստվածը, մենք պիտի պրգվինք, ինչ հրաշալի է մեր Տերը, հրաշալի է մեր Տերը, իսկապես, իրեն սերը անսահման է, Այս կարդալով ես կուզեմ մեր այսօրվա դասընթացքը կոչել
Հռոմեացիս 11-րդը 33-ին մինչև 36 պիտի գարտամ։ Ո՞հ Աստծո մեծության ու իմաստության եւ գիտության խորհրդությունը, ինչպես անքննելի են իր թադաստանները ու անզննելի են իր ջամփաները, վասնզի ով գիտավ դերոջը միտքը, կամ ով անոր խորհրդագից եղավ, կամ ով նախաբես անոր փան մդվավ, որ փոխարենը իրեն դրվի, վասնզի ամեն փաները անգե ու անով եւ անոր համար են, իրեն փառք հավիտյանս հավիտենից ամեն, փառք մեր Տիրոջը։ Կտեսնեք սիրելիներ, ինչքան սիրեց մեզի մեր Տերը, որ ինքը խաչ կնաց, բայց փառք Հիսուսին ինքը խաչեն իջավ եւ հարություն արավ եւ այսօր մեր մեջը գտնվի։ Ես սիրելիներ, հիմա ես ցեզ գուզեմ մեկ հատ առաջարկել, ինչպես ես ընդունեցի դարիներ առաջ Հիսուս Քրիստոս իմ սրտիս մեջ, ինձի Տեր ու Փրկիչ, ով գուզե հիմա իրեն սիրտը փանա եւ ընդունի Տերը Փրկիչ եւ ջաշագե իրեն, ջաշագեցեք Տերը ինչքան քաղցր է, իսկապես քաղցր է մեր Տերը, ես կհուսամ, որ դուք նույն քաղցրությունը ձեր սրտերու մեջ ստանաք։ Ես հիմա կարճ ցեվով ցեզի պիտի ուղեմ այդ աղոթքին, եթե գուզեք աղոթեցեք, բայց խնդրեմ ամեն սրտով աղոթեցեք, որովհետև ինքը պատրաստ է մտնելու, ինքը գսե հայտնության մեջ։ Երրորդ գլուխը 20-րդ հատորը, ահա ես կգենամ դրան ետևի եւ թուրը կզառնեմ, ով գլսե իմ ձայնս եւ թուրը կփանա, ես կմտնեմ եւ կճաշակեմ ինքնալ իմ հետս։ Միասին ընտրիկ մենք պիտենենք մեր Տերոջը հետը։ Եկեք մեր աչքերը փակենք, ձեր սրտերը բացեք, բայց եւ ձեր ագանչները բացեք, որբեսի Տերոջ ընդունիք։ Ով Տեր Հիսուս, ես եկած եմ քո խաչի առջև, ները ինձ իմ մեղքերս Տեր, ես կուզեմ, որ դու իմ Տերս դառնաս եւ իմ սրտիս մեջը քաս մտնես, ինձ ընդունիս Տեր, ինձ ընդունիս Տեր իմ զավակ, ու ես քեզ ընդունիմ Տեր ու Փրկիչ։ Եվ ասկե հետո ես կուզեմ քո հետդ ապրիլ Տեր։ Փառքը բադիվը քեզի է Տեր, Հիսուսի անունով։ Ամեն։ Հավատացեք, եթե դուք աղոթեցիք այս աղոթքը, ձեր ամեն սրտովը, ձեզ Տերը անպայման պիտի այցելե եւ ձեր հետը պիտի խոսի։ Ես կսկամ գոր սիրելիներս Աստծո ներկայությունը ուժեղ է, իսկապես հիմա իմ մոտը շատ ուժեղ է եւ ես գիտեմ վստահ եմ, ձեր մոտը պիտի ըլլա, եթե դուք իրեն կանչեք։ Փառքը բադիվը իրեն է։ Ես մեկ հատ գուզեմ աղոթել, եթե հանգարց մեկը հիվանդ կա։ Սիրելիներս, քանի որ մեր Տերը հրաշքներ կատարեց եւ ինքը մեզի այդ իշխանությունը տվավ, երբ որ ինքը չբարձրացած ըսա, որ ցեզի գուդամ իմ անունովս իշխանություն, որբեսի հրաշքներ կատարեք եւ ավելի մեծ հրաշքներ պիտի կատարենք, բայց միակ Հիսուս Քրիստոսի անունով, որում համար գուզեք կոր աղոթել աղոթեցեք, որևէ մեկ հիվանդություն, դրեք ձեր ձեռքերը հիվանդության դեղը, իսկ եթե ուրիշին գաղոթեք, դրեք ձեր ձեռքը ձեր գլխերուն վրա եւ նշեցեք այդ անունները, որուն համար դուք կաղոթեք։ Ես պիտի աղոթեմ հիմա, կարճ, բայց հավատացեք, որ Տերը ինքն է հրաշք կատարողը։ Տեր Հիսուս, ես կաղոթեմ քո սուրբ անվան տակ Հիսուս Քրիստոսի անունով, որ դու երթասած ժողովրդին ցերնես Տերիմ եւ դու իրենց բժշկես, ինչ որ հիվանդություններ ունին, գլխացավ, մեջքի ցավ, ոտքերու ցավ, կանսերները պիտի մեռնին Հիսուս Քրիստոսի անունով։ Աչքերու պրոբլեմներ, որևէ մեկ ագանչի, ամեն տեսակի ցավերուն ես դուրս կվրընդեմ Հիսուս Քրիստոսի անունով։ Ես կհավատամ Տեր, դու գուզես եւ կարող ես Տեր։ Փառքը բադիվը քեզի է Տեր։ Ամեն զորությունը Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելիներս, եթե կհավատաք, որ Տերը հրաշքներ կգադարե, պիտի գադարե ձեր մեջը եւ ալավելին պիտի գադարե, որովհետեւ մեր Տերը ողջ է։ Փառք բադիվ, զորությունը մեր Տիրոջ։ Շնորհակալ եմ, որ դուք այսօր ինձ ընդունեցիք
հյուր ձեր դուրերու մեջ, բայց ալավելի ուրախ կլամ, եթե ընդունիք մինչև վերջ Հիսուս Քրիստոսը ձեր կյանքին, որ ինքը ղեկե ձեր կյանքը։ Ցտեսություն, կհուսամ, որ հաջորդներուն նորեն իրար հետ մասնագիծը լանք։ Ամեն։